Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստատեսութեան եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարցազրույց Արեւմտեան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամեանի հետ։ Տիգրանակերտի Սուրբ Սարգիս եկեղեցին մարտահրաւեր կատարած է ցեղասպանությանը։ Ադրբեջանցիները դարբեր դրամաչափի հեռացական զինադեսակներ են գրավված են Գեղարքունիքի հայկական դիրքերու ուղղութեամբ։ Ադրբեջանցիները հեռացուցած են Շուշիի Կերպարուեստի թանգարանի բուրագի քանդակները։ Նոյան տապանի հանգրուանած վայրին մէջ հնագետներու հայտնագործութիւնը ոգևորութիւն առաջացուցած է։ Հայաստանի Կամերային նուագախումբը համերգներով հանդես եկած է Արաբական Միացեալ Էմիրութիւններու մէջ։ Աջակցինք Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստատեսութեանը։ Western Armenia TV-ի եթերով Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամեանը խոսեցավ Սևրի տաշնակիրի 100 մեգամյակի մասին։ Վերլուծեց տաշնակիրի առանցքային և կարևորագույն գետերը։ Անդրադարձավ Լոզանի պայմանագրին և այն տարածված տեսակետին, որով Լոզանի պայմանագիրը վերջ դրավ Սևրի տաշնակիրի իրագործմանը։ Հարցազրույցը ամբողջությամբ կարող եք դիտել մեր գայքով և YouTube-յան ալիքով։ Արեւմտեան Հայաստանի Տիգրանակերտ քաղաքին մեջ գտնվող 16-րդ դարին գառուցված Սուրբ Սարգիս եկեղեցին հայերութեամբ իրագործված ցեղասպանության ժամանակ օգտագործվել էր որպես պահեստ, իսկ հետագային վերածվել է Փրինձի գործարանի։ Գործարանը կառուցվել է 7 տարիներ, ետ եկեղեցինը սկսած է փլուզվիլ և այժմ ոչնչացման եզրին է։ Եկեղեցին թալանվեր է, քարեր կողծվեր են, ամեն ինչ կկատարեն, որպեսզի այն չնչվի, հիշողութենեն։ Հուրի միդանիներու մինչև 1260 թվականը դիրող դիրապետութեան են ետք ասորական, արամիական, ուրարդական, բարսկական, մակետոնական, սելջուկյան և շատ այլ քաղաքագործություններ հյուրընկալած Տիգրանակերտի մեջ կառուցվեցան բազմաթիվ պաշտամունքային վայրեր։ Մինչև այսօր գոյատևած սրբատեղիներն մեկն է Սուրբ Սարգիս եկեղեցին, որը ունի 500 տարվա պատմություն։ Պատմական Սուրբ Թաղամասի մեջ գտնվող եկեղեցին գմարդնչի են թեմպելուզման, թեև անոր բադերու ներսը քրված կամ նախազարդած քարերեն շատերը դեղ են հանած և կողցած են։ Եկեղեցին վճռական դրամատրված է թիմակայելու մշակութային ցեղասպանությանը և պատերազմին։ Այնքան, որ անոր հաջող վեր է գոյատևել, չնայած պետության կողմէ Սուրբ Թաղամասին մեջ գտնվող իրականացված ավերածություններուն։ Եվ հակառակ բոլոր տեսակի ավերածություններու եկեղեցի խորանը մգրդարանի և քավիթը կշարունակեն ներկայացնել եզակի ճարտարապետություն։ Օգոստոսի 13-ին ժամը 22:00-ը ադրբեջանական զինյալ ուժերու ստորաբաժանումները դարբեր դրամաչափի հեռացական զինադեսակներ են գրավված են հայ-ադրբեջանական սահմանի Գեղարքունիքի հատվածը դեղագայված հայկական դիրքերու ուղղությամբ։ Հայ թիրքաբահներու պատասխան գործողություններով հակարագորդի գրագը թաթրած է։ Հայկական կողմէ դուժածներ չգան։ Ժամը 23:00-ի թերությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն գայուն է։ Ադրբեջանի զինված ուժերու կողմէ Շուշին բռնակրավել է ետք Շուշիի Կերպարուեստի թանգարանի քանդակներու բուրագի ցուցանմուշները ապամոնտաժված և հեռացված են։ Արմեն Փրեսի փոխանցումը այս մասին ազան քերեկով Գասյան ժառանգության պաշտպանության գազմագերբությունը։ Գազմագերբությունը հրապարակել է ապրիլի 10-ին և հունիսի 5-ին կատարված արփանյակային լուսանկարները, որտեղ գերեվի, որ ի դարբերություն առաջին պատկերի, երկրորդին մեջ 51 քանդակները Շուշիի Կերպարուեստի թանգարանի բուրագեն գբացակային։ Գովգասյան ժառանգության պաշտպանությունը մտահոգված է թանգարանի սեփականությունը հանդիսացող արվեստի այս գործերու վիճակին։ Գովգասյան ժառանգության պաշտպանությունը գոչկուղ է Ադրբեջանի իշխանություններուն հայտնել արգրաված քանդակներու գտնվելու վայրը և դեղեկացնել, թե ինչպես կապահովեն անոնց հանրայնությունը գսվի գազմագերբության Facebook-ի քրարման մեջ։ Արարատ լերի վրա, որտեղ իջած է Նոյան դաբանը, ոգևորի զարգացումներ տեղի կունենա։ Դարածքին մեջ աշխատող հրակետները կդած են 7000 դարվա վաղեմության գենթանություն վկայող մնացորդներ։ Գովգաս համալսարանի ուսումնասիրող խումբերու կատարած վերջին հայտնագործությունը ևս մեկ անգամ բացահայտեց, թե որքան կարևոր է Արարատ լերի տարածաշրջանը, որտեղ գտնվեր է նավը և ի հայտ եկել են 7000 դարվա վաղեմության կյանքի հետքեր։ Հետազոտող խումբի ղեկավար Գովգաս համալսարանի թասախոս դոկտոր Այհանը այս առնչությամբ պատմած է, որ բազմաթիվ դեղացի և օտար երկրյա հետազոտողներու ուշադրության կենտրոնին մեջ հայտնված Թողու Բայազետ նահանգի ու Զենքի լիքյուղի սահմաններուն գտնվող Նոյան դաբանին շատ մոտ գտնվող տարածքի մեջ հայտնաբերվեր են խեցեղենի, գավի արարկաներու մնացորդներ, որոնք կվկայեն այն մասին, որ կյանքը տարածաշրջանին մեջ գոյություն ունեցել է 6500-7000 տարի առաջ։ Այս վերջին հայտնագործութեն են գերեվի, որ Թողու Բայազետ քաղաքի մեջ պատմությունը տարածված է մինչև 6500-7000 տարի առաջ։
Հայաստանի պետական կամերային նվագախումբը ընդլայնված կազմով 5 համերգներով հանդես կգա Արաբական Միացեալ Էմիրութիւններու մէջ։ Արմեն պրեսի փոխանցումը այս մասին տեղեկացուցած են կամերային երաժշտության ասկային կենտրոնեն։ Օգոստոսի 10-ին և 11-ին կայացել է նվագախումբի համերգները Դուբայի շքեղ օպերային տահլիճին մէջ։ Համերգներու դիրիժորներն են Էրնստ Վանցիելը և Ստիվ Սիտվելը։ Համերգային ծրագրի մեջ հայտնի Ջոքեր ֆիլմի երաժշտությունն է, ինչպես նաև ԱԲԱ, Disco e West and Symphonic Show ծրագրերը։ Հայաստանի մեջ նվագախումբի հաջորդ համերգը կգայանա սեպտեմբերի 9-ին։ Հարգելի հետևորդներ, Արեւմտեան Հայաստանի քաղաքացիներ, հայրենասեր նվիրյալներ, Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստաընկերությունը գտիմ է փոլորիդ։ Մենք չենք սպավ իր ինքնակովաստով, այլ կներկայացնենք մեր պատմությունը, մեր մշակույթը, մեր հայրենիքի անհայտ և հայտնի անգույները։ Այժմ առավել քան երբևէ մենք կարիք ունենք ասկային միասնականության և մեր ասկային օրագարկի ստեղծման։ Բոլորիս նպատակն է տեսնել ազատ, անկախ և միացյալ Հայաստան, որու փոքրիկ փչիչը կգրենք յուրաքանչյուրս։ Յուրաքանչյուրիդ նյութական աջակցությունը ևս մեկ քայլ առաջ շարժվելու մեր հայրենիքի փառարությանը նպաստող գործի կրավականը գլա։ Մեր պայքարը հարադև է և դժվար, սակայն արդյունքը անկասկած հաղթական գլա։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Հրանուշ Խազարյանի կատարողությամբ իջավ մարմանդ իրիգուն ստեղծագործությունը։ Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստատեսութեան պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։